Քնչական կոմիտեից չեն մեկնաբանում, խորհրդարանում երեկվա սկանդալից հետո կառույցի ղեկավար Արգիշտի Քյարամյանը պատրաստվում է հրաժարական ներկայացնել։ Քյարամյանի եւ իշխանական պատգամավոր Հովիկ Աղազարյանի վեճից եւ մեղադրանքներից մեկ օր անց վարչապետ Նիկոլ Փաշինյանը որևէ հրապարակային հայտարարությամբ չի արձագանքել։ Քնչականի ղեկավարը, որ 3 իրավապահ մյուս կառույցների ղեկավարների հետ խորհրդարանում էր ներկայացնելու Հայաստանում հանցավորության իրավիճակը, չզսպեց իրեն, երբ Աղազարյանը նրան հորդորեց պատգամավորների հետ հարգալից շփվել։ Այս երկրի երեսին այդպիսի մեկը չկա, որ կարողանա իմ ասացների վերաբերյալ ռեպլիկ բաց թողել, եւ եթե եղել է այդպիսին, ուրեմն ես հենց շատ մեղ մարզագանք եմ ցուցաբերել, արձագանքը հետագայում կզգաց։ Չեղավ, պարոն Քարան։ Փոխադարձ վիրավորանքներով այս վիճաբանությունից առաջ Արգիշտի Քյարամյանը ըստ ներկաների դահլիճից իրեն ուղված ռեպլիկեր լսել, թե մեջ բերեմ, ամբիոնից կուրաժիտ է լինում եւ վրթովվել։ Ման ասացիք դուք։ Այդ սև շորերով պատգամավորը։ Ձեր մասին է խոսքը, կողքերը մի նայեք։ Տպավորությունը, որ դուք ձեզ հաշիվ չեք տալիս, թե ես որտեղ եք գտնվում։ Սա անդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանի արձագանքն է, երբ տարիներ առաջ խորհրդարանում այն ժամանակվա գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանն էր ցուցամատը պարզած խոսում օրենսդիրների հետ։ Էդ հենա մատը սենց անում։ Էդ որ Սերս Սարգսյանի մոտ զեկուցելիս է կլնում, տենց եք զեկուցում։ Երեկվա միջադեպից հետո քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւս չի դատապարտել տեղի ունեցածը։ Միայն պատգամավոր Անդրանիկ Քոչարյան այսօր հակիրճ նշեց, թե Քյարամյանի պահվածքն անընդունելի է եւ դրան խմբակցությունում անդրադարձ կլինի։ Արդյոք քաղաքացիական պայմանագիրը, որ վերջերս ստորագրահավաքով հասավ արդարադատության նախարարի հերացմանը, մի ստորագրահավաքել կնախաձեռնի Քյարամյանի պաշտոնանկության հարցով։ Ես չգիտեմ, որևէ մեկը նախաձեռնել է բան թե չէ, բայց դրա կարիքը գուցե եւ չկա էլ։ Ամեն ինչ կարող եմ եւ կոնֆլիկտի կողմերը իրենք գիտակցեն, որ սխալ բան է եղել։ Այդ որակներով երիտասարդը չի կարող պաշտոնաբարել նման կարևորագույն կառույցի որպես ղեկավար։ Բացի լեզվակռիվը, քնչականի ղեկավարն ու իշխանական պատգամավորը երեք նաև իրար հակաօրինական գործողությունների մեջ մեղադրեցին։ Աղազարյանը, որի որդին անցնում է քրեական գործով, հայտարարեց, թե գործի քննությունը միտումնավոր է ձգձգվում եւ դրանով նաև իր նկատմամբ ճնշումներ են գործադրվում։ Քյարամյանն էլ իր հերթին ասաց, թե Աղազարյանի որդու գործով երկու անգամ դիմել են իրեն։ Պատգամավորը երեկվանից քնչականի ղեկավարին առաջարկում է անուններ հնչեցնել, սակայն կառույցից լռում են։ Ազատությանը քնչական կոմիտեից փոխանցեցին։ Արգիշտի Քյարամյանը խորհրդարանում երեկարված հայտարարությանն ավելացնելու ոչինչ չունի։ Ուսումնասիրում է արդյոք քնչական կոմիտեի ղեկավարի հայտարարությունը գլխավոր դատախազությունը։ Այս կառույցից էլ առաջարկեցին գրավոր պատասխանել։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանին չի զարմացրել տեղի ունեցածը։ Ասում է, մինչ այս էլ պարզ էր, թե ինչ որակի պատգամավորներ ու կառավարության անդամներ ընտրել Փաշինյանը։ Նրանք նմանակում են իրենց ղեկավարին։ Նրանց ղեկավարը պարլամենտում մոտավորապես նույն կեցվածքն է դրսևորում։ Ես հիմա պատկերացրեք, թե ինչպես են նրանք վարվում այն մարդկանց նկատմամբ, որոնք հայտնվում են նրանց ձեռքում, ինչ որ քրեական գործով։ Այդ ոճը, այդ հայացքը, այդ ամեն ինչը պետք է թելադրի, չէ՞, մեզ պետք է հուշի, թե ինչպես կարող են նրանք վերաբերվել մարդու նկատմամբ, որը չի տալիս համապատասխան կամ պահանջվող ցուցումներ։ Անցած տարի հետքն էր գրել, թե ինչպես է Արգիշտի Քյարամյանը քնչական կոմիտեում ընդունել անհետ կորածների հարազատներին, ապա նրանց դժգոհություններից վրթովված նրանցից մեկի հետ վիճել, քաշքշել օձիքից։ Իսկ ակտիվիստ Տիգրան Առաքելյանը ահազանգել էր, որ հենց կոմիտեում Քյարամյանն իրեն խոշտանգել է։ Այս գործով մեղադրյալ չկա։ Այլ պաշոկը միացնում էր մարմնը։